վերցնեմ այս թեչը։ Ինչա։ Այս ուժը վերցնեմ թեչը։ Բարի լույսը չես ասում։ Բայց իմ շատ սիրելի փաշանուկներ։ Իվարկա մամու։ Ասա։ Բայց մեզ ո՞նց ածուած ախորոց անեմ։ Ամանի մեջ։ Դե գնապե։ Ես բերեմ։ Հա։ Ես մեկ, ես երկու։ Ես քու հատով ես, չէ՞ ամանի։ Բարի, բարի, լույս, սիրելիներս, մենք արթնացել ենք, Ալեքսը ծվածեղի պատրաստության մեջա, ուզում եմ, որ ինքնանի, ինձ հետ, ահա, ապրի իմ բանեն, շատ ապրես։ Այսօր նկարչակա մենք գնալու, հետաքրքիրը նայավոր Ալեքս հաշվում, դահանումա, հիմա էլ ես, կամ անց թափել ես Ալեքս, մի քիչ կամաց նարավոր, այդ լավ չես արել, նորմալ խաղնի, ինձ նայիս, այս ենց, Դե հիմա դու ավում, ոտ լավ ուզում։ Չէ, լավ չես անում, շարժի ձերքը։ Չի շարժում։ Ոնց։ Հելա դու առատեսնեք կարմ է։ Այս հենց ասիստեմ, այս հենց։ Դե հիմա դու ավում։ Բողնես։ Չէ, դու ինչը։ Չէ, դու, ըհը։ Սիրում խարմը, դարձ չես խարմը։ Դա այս թերը, դա պատարակ հաղմ, նախ ճիշտ բրնի։ Ճիշտ։ Ճիշտ չի։ Ճիշտ բրնի։ Ոնց ենք բրնում պատարակ հաղմը։ Սե բրնի։ Kisa, bu mama. Pernil. Pernil.
Ein Fensterrahmen. Damit du haben. Du hast nicht. Oder mit dem Sachen. Zwei Kugeln. Der du hast nicht. Mhm. Du siehst jetzt für mich zu. Ich tue dir das nicht, ne? Doch, da kann man. Da hat er. Doch, da bist du, darf ich dich nicht, darf ich dich. Mama, kommt nicht. Schurti. Besser war jetzt gar nicht so schnell. Mama, mein Bade verschickt. Mann, ich muss ganz kalt sein. Mein Bade verschickt mir nicht. Hey, aber dann kommt der Bade, ich gebe jetzt nicht. Geht nicht, hä? Zaman verdi para. Ne kadar gitmek için. Aha, hesap eksiydi zaten. Patara kahvaltı edelim artık. Gerçekten. Et çe, et kehto da. Sarak et. Mama! Ha. Ladies. Aman mit Zimmer durch dich. Du hast nicht gezogen. Nein. Das ist ein Schuftchen der Lippe. Zeig dich ein Mess. Ha, noch mal. Wollen wir hier ein Zeichen lassen? Mama, mein Porsche gemeint. Du zeigst alles oder? Mama, du robst die Porsche zeigst alles? Mama. Warte. Außerdem, du warst die Porsche zeigst alles, Tabo. Du zeigst das? Ha. Bach hier ist hart. Ja, schon hart. Hat's auf Sirum. War ein Schatzhaboba. Hä? Schatzhaboba. Und du meinst, hat's auf?
Opa, da war kaum. Interessante. Vamos ver. Հողանդը, ըտքանը չվերցնես, այդ հանի էտ արդեն օգտագործես։ Չհանես, ես կյանքում երևան չեմ կարում, ես ուզում եմ չարեցավան գնամ, դգաս ատա չարեցավան գնատու կարում, իրի երբ, հետո, մեկ էր պալի դովերը սարկես պետ բարուկով, Պամիդորով ծվացեղ, սոխով պետք էր սարքել տես։ Բայց սոխով ոչ ես ուսում,
չես կարասոն խոսում բազեղ սարքել։ Ինչի։ Որ դու կարան ասարկես կարա չի ով սարքի։ Կանա չի ով։ Հա։ Ու մեր էրսի իմ բավար կեշք է սարդու, բաշայով։ Ու հեծ իմա կնում եք շակիտ պետ կիրպել է բուկանք։ Կտնի։ Կարածեշ։ Վայ, պետ։ Դեր, դեր, դեր։ Մեր դի չէ։ Բան, մեր բացիս կկար շեքից։ Ահա։ Կա շատենք։ Մի տիս տաս կգրենք։ Վայ, ոչ, մեր նված է կանելու։ Իրիկունը որջուրը կրնի նոր լում։ Մի վայ կա բակուրկ են։ Իրիկունը։ Բավա, եթե շիրան սարկյախտորդի կծի։ Ուրեմն այսօր մեր վլոգը տարօրինակ ձևով չէ սկսվեց։ Միշտ սովորել ենք, որ արդնան ամսուր ճեպեմ և այնեմ, բայց թե դե այսօր այս մի շաբաթը պաստորեն Ալեքսը, որ տաննա, բնականաբար սկզբից երեխ ունենք, երեխու խնամքով ենք զբաղվելու, նոր արդեն իմ սուրճով մի ամի էլի։ Հացիպ շուրդ եմ։ Պետք չի։ Ու ոնց նկատում եք, ես էլ հասցրեցի հիվանդանա, փոխանակ ենք սպահին թեյ խմեի, մի տեսակ սուրճ ուզեցի, երեկոյան շատ ուշ ես մեր ջրե նորից տվեցի, տեսակ տան, ինչ գործ ունեինք արեցինք, բայց էլի ջրի հետ կապված գործեր ունենք, որ անընդհատ հետ անգնում ու էլի հետ անգնում։ Հիմա եկ այսօր մի տեսակ լնումա չէ, որ ուզում ես դժվար արթնանաս չես ուզում, բայց դժվար ես արթնանում, այսօր իմ մոտ էտ օրներ, բայց թե արթնացել ենք, կարևորը Ալեքսն արդեն կուշտա, իսա մի քիչ բակոն գործուն եմ, հավերին կերագրեմ, ես խոսում եմ։ Ես խոսում եմ, չէ։ Երբ։ Ոչ։ Երբ։ Հավերին կկերակրեմ, հետո արդեն կանցնեմ տան առօրյա գործերին, ժամը երկուսի կողմերում գնալու ենք նկարչական, ես չեմ լխում, դե բնականա վերջի պահին երևի կլխում։ Ինչի մապ, ոչ վերտես կնայն ադամ։ Բացքա երեխ են, թող գնա իրան, դա վզգա իրանկարը նկարի։ Ես եմ գնալու։ Նամանավանդ, որ իրա հետ տավ են վերաբերվում, ընդեղ մի այլ կարգի յուրահատուկ ընտիր մոտեցում կա, են որ նույնիսկ ինձ աբերում, դա արդեն ամեն ինչ արժեն։ Բաբա, դու չայս կարիս նկարչական, մի արի։ Կարու եմ։ Ես կարու բիարի։ Կարու եմ։ Ես կարում։ Բաբ, այ բաբ, արեսի, շեքի համար ես կիրպել է էլու է։ Օրինակ։ Օրինակ խելոք մնա։ Բաբա, խելոք։ Մի խոսքով, հիմա սուրճս էլ խմեցի, ճիշտ ասած, մի ձևի հատույքով չխմեցի, երևի գրիպի հետ կապված, զբաղվեմ գործերով, ինձ կարգի բերեմ, Ալեքսի վերնաշորներ փոխել, դրել է, ինչի բավ, դե բա թենց էլի, տես բաներ կարգի, շարվար ես էր ակեղ, շարվարը նոր չհակարա, ուր ասսի կցել բեք էր ասար, էն մյուսն է կցելու, հա, էդ նորն ես հակե մյուսն է կցել, մի վարկյա բավա իչի մյուսը կցել, որ հետև նա կեղտոտ էր, էլ չասես, Ոչ իչ, հիմա
կարող եմ արագի մեջ տան գործելով։ Հա, դու կսպահվես ես այդ քարը։ Բայց շորը փոխենք։ Մի բաժակ բաշար բարը։ Մորաս կարքի բերենք չայ այդ խմի սառը, հումա պետք սառը չայը։ Բաբա, չայ այդ խմի, էլ չխոսաս։ Բայց վաո։ Շուտ արա, բայց չխոս։ Ու հետ նորից արդեն տեսնեմ ինչ ենք անում, ոնց ենք անում։ Բնականաբար նորից կիսվելու եմ ձեր հետ, սկում եմ, որ մի տեսակ ոնց հորտակություններ ունենամ, բայց թե սա որվա ընթացքը ցույց կտա։ Հիմա գնամ հավերին կերակրեմ։ Ալեքսն էլ արդեն նկարչական է գնում։ Գնանք նկարչական։ Հետո կգանք մեր տուն։ Ու ընթացքում նորից էլի կմանրամասնեմ։ Այստեղ արդեն մենք մենակ չենք, հետո կգանք ված կաներում։ Տեսնենք, մա, տեսնենք եթե չուրտ լինի։ Հա։ Հենց նոր։ Այս նոր լինի կգանք կանենք։ Մամա, կանք ես սարկշները վանք այս ամանի կրնի։ Կնա ժիլետը տել բեր։ Հա, բեր է։ Տել բեր։ Մամա, կարանք սայրը վանարկ այս սարկշը։ Նա դու բեր սպասը։ Այստեղ արդեն կամաց պատրաստվել եմ, որ գնամ Ալեքսի հետ նկարչական։ Այս շրտներ քիսեի ման գալիս չէի գտել, ուրիշ տվեցի, բայց այս շրտներ տանեմ։ Չէ, սա էլ է, շորիս հետ գալիս, շատ սիրում եմ, շատ էտը, ինքան հարմար այս եղանակի։ Ալեքսի դուրն էլ է գալի, լավ եմ ճանել։ Մամա, ես ինչ շորա։ Սիրում շորա։ Բավ, այ բավ, ավանդի սերպիղ տերկ է իշ ասնսներում ակերի։ Ալեքսին էլ, այս իրա այս նյուշի մետն եմ հակցրել։ Էր իչը։ Շակետիս հետ բրնելու եմ այս պայուսակս, ինքը շատավորը։ Մամա, մենք ծաղը կտանք մեր տունեք ուծ։ Չ Ես մեկը մելք մելք, եթե վաղը հենց նոր վաղը չոր նինի, իրիկ ունը կլնի երևի, թե Ալեքս ճան։ Հավ թող նինի, ես սա չենքր, վա մամա։ Չէ։ Ես սր ավանի սրպի չէ կարվանանք։ Մամա, այս, այս մեկը։ Թլանգիրըտ մի հատել ասա, որ գնանք։ Արա, արա գաբուտ բաբին և երի բաշնամ վրա նը կկարսի չումուղ կը գրումների երամ գրումների երամ գրումների երամ սար նվան կերի հող Ալեքս սաչար նվան ծածտիր չէ ամանի սարպի չէ կարանդի հվան թաչը լավ մամա սարըտ մամա Մազերս։ Բաղը կկան։ Կկան ուրվածքը կան այլ։ Մամա, բայց մի ռոպ է, մա, այդ սունկեն ինչի ես բերել հատոսուր։ Որ ձերքիս բրնեմ, որ շորիս գույնի լինի, որ սիրոն լինի։ Բաղ այս ավիճերի կտասեր չան։ Հետ հավիկների կերոհոզիս ճան։ Հատիմ սարի չտեղ։ Կրճատուպի մեջ դիր։ Ուր ան կրճապուպ է։ Եկրոր տարագը բացի ընտեղը։ Եկ թող ապրես, բաց կրճատուպի մեջ։ Ես։ Չէ։ Պորտմանի։ Պորտմանի։ Ոտեղ պորտման չկա, բացի նայի։ Չէ։ Կա։ Դե Մամա, Աջա,
Մա ձեզ հետ էս շոյի երանգը ավելի սիրում նրավ չէ, ինձ է տաքրքիր էր կսազ են իրար հետ, թե չէ, բայց պաստորը, հա, դիր, ստեղ էլ մա ձեզ երանգը լրի ուրիս ձևի, հետ տաքրքիր աշատ։ Գնացինք։ Գնանք մի ռոպե, գլխարկ չդնենք երևակայի։ Երևակայի չդնենք։ Որովհետև այդքան էլ ցուրտ չէ։ Մամա, երևակայի չդնենք։ Դուրը փակի, ցուրտ է գալի։ Ու ինչ բան է, չէ՞, ծնողական պարտականությունը, ինչքան էլ ուզում է, այսօր շատ-շատ դժվար եմ արթնացել։ Ահա որ գլխացավ ջերմություն։ Վերջը կոպերից ա, դե էտ հասկանում եմ, որ գրիպից ա, բայց թե եթե հստակ գիտեմ, որ երեխում տանել ա պետք, են էլ նկարչական, որ սիրով գնում ա հազարից մի անգամ։ Մամ, այ մամ, բայց հայ սիրի էրի, մամ, այս ու քանում է շորջ կա։ Չէ, էլ չասես։ Ձրապսերանով կարով։ Էլ չասես։ Ահա պայմանավորվեցի։ Բայ գուխին չես փչելու։ Քդուխին։ Հա։ Գնա վեր փչի։ Ես կփչեմ։ Ահա։ Այս էլ է դուրս գալիս, այն որ ինքը սիրում է, այն որ ինքը սովորա, չէ՞, սովոր մարդը կարա պահանջի։ Դա իմ համար ամեն ինչ արժեր, իրոք, իմ վրա ցանել է իր վրա, չէ՞։ Ինքը փաթաթվեց ինձ, հոտը զգաց ու վրասարակի մեջ, բա իմ դուխին, ես ատենանք ինչ կբերի, վստահ եմ իմ հոծանելիքներից ավերել վաստատ։ Ոնց ասկանում եմ իրան իմի բույրնա դուր գալիս, Ալեքս, ինչ եղար, պչեցիր, լարի հոտ քաշեմ տենամ, ինչ ես պչեց, քոնը թե իմն ես, չէ՞, փչել։ Հա, բայց քունը չէր է, մամա։ Լարի, ցույց տուր տենամ, որտեղ ես փչել։ Այս տեղ։ Որտեղ։ Այս տեղ։ Այս տեղ։ Մամա, ոխիմն ես փչել, ոխիլով։ Այ մամ, արեսի քուշակ է տակում, կարող ես այրվանք։ Չէ։ Լավ, կան եմ տենց։ Մի խոսքով։ Մի խոսքով, մենք գնանք բրդոց, հետո շենք, մենք գնանք նկարչական, հետո կկանգեր։ Այ արդեն հեսոր ամառային եղան ապարավ, գնահավեր իմ բաց թող։ Այ մամա։ Գնահավեր իմ բաց թող։ Պապայի դուրը բացարում, որ հագեր։ Բաց թող ու արի։ Տեսեք ինչ լավ տակ, բայց առնտիր եղանակա։ Բաց թողիր։ Ինչ ես անում։ Թող այդ, գնում ենք մենք։ Ես ինչ ավիտ մարենց։ Գնա։ Գնանք։ Տեսնեմ ինչ կա, չկա։ Ու էլի կասեմ ինչ ենք անում, ուր ենք գնում, ինչով ենք զբաղվում։ Ահա, ստեղ մտանք, մեր թղթերի ծառանք, նախորդից արդեն մի հատ էր մնացել, հիմա գնանք շենք։ Ինձ նկարում ենք։ Ինձ եմ նկարում։ Նկարում։ Շարժիտ։ Մեծ ալ այդ փոքրը։ Ինձ նայիր։ Հա։ Բրնի էդ մատիտը։ Մեծ ալ ալ։ Ոնց հասար ենք էր նոնան այս ենց։ Դիարը։ Հելի շարունակ։ Մտայք։ Շարունակ։ Սետ։ Հա։ Շամակ է հասած։ Ահա։ Սեխմի։ Ոսեմի։ Սեխմի։
Kapuj te veďka. Alex. A pres, čo sa chme? Teper. Ab das. Aida hat es jetzt halt ab, ob sie dann noch nicht eins setzt. Eppes. Scharschete. Ab das. Schat ab das. Tessa. Es kommt mit Zell. Ich nehme sie zum Gitarren alles. Zeige ich dir das? Ich weiß. Es wird nicht geil. Mir auch jetzt wird es dann. So, da ist sie nicht geil. Wie macht ihr denn? Ja. Ima šao ovajda. Sense kit. Novi. Ajde. Pedevit. Pet. Novi cvrkar. Perika. Šo je sam? Pedev. Nolic. Nolic. Šarši. Ստեղ չէ դուք է։ Դա որ մոտիկա է չէ։ Ներքի։ Ja, nein, ich hätte das schon.
Իմ շատ սիրելի բաշանորդներ իմ մենք իմ ամենք ու պլած կանը։ Իմ անհա, մամա իմա կաննեմ թե չէ։ Չէ, սպասնեմ։ Իմ շատ սիրելի բաշանորդներ ոնց որ չորացավ։ Ապրես, շատ ապրի։ Մեսի, մեր, ես ապեր չորանը ու գնակ։ Միշանց ես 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 Ստեղ նկարչականից եկել ենք տուն, գնացի լավաշարնելու, Ալեքսն էլ, ստեղ պիցա ուզեց, հիմա պիցա ենք ճաշակելու. Մի ճաշակելու, ես սենց գուտամ։ Ահա, դե լավ։ Շատ համովա։ Համովա։ Ահա, պիցան ճաշակելուց հետո արդեն, եկանք տուն, դե Ալեքսը զբաղվում է իր հեռախոսով, ես էլ ուզում եմ մի հատ իմ երրորդ սուրճը խմեմ, ու գնամ բակը մաքրեմ։ Քանի որ այսօր շատ տաք ու լավ օր էր, մտածում եմ տերևները լավ չորացած կլինեն, ընկույս հավաքեցի մի լավ տոպրակ, հիմա էլ ուզում եմ սուրճս խմեմ, շորերս փոխեմ, որովհետև պլանավորել եմ տերես հավաքեմ, խարույկ վառեմ, վերջը։ Ու զբաղվեմ իմ երեկոյան գործերով, այնպես որ ունեցանք էլի հետաքրքիր օր, գրիպիս ու գուխացովիս մասին էլ ընդհանրապես մոռացամ, դե քանի որ Ալեքսի հետ էի, դրսում էի, այդ դեպքում էլ արդեն ամեն ինչը մոռանում ես, չէ՞։ Նկարեցինք, այսօր մի քիչ տրտենջում էր, այն որ ասմա քեսն ու հալը հետը չեն, այս անգամ իսկական Ալեքսի մասին էր ասված, ինքն անընդհատ ոնց որ շտապեր, մնում էր, մնում ընկերնոնա ես վերջացրի, ընկերնոնա ես վերջացրի, մեր ընկերնոնան էր աստված տվել չի խնայել, երկոտից նրվեր ունի, այդքան երեխեքի հետ ճանող ու բանով մոտենում է, բացատրում է հատ առ հատ, մի այդ կարգի մոտեցում ունի, շատ ադուրս գալիս իր մոտեցումը շատ, չափից շատ։ Այսպես, հիմա անհամբերի պես սպասում եմ սուրճը սեփի, մի հատ հանգիստ սուրճ եմ, ու չեք պատկերացնի, բայց անկեղծ եմ ասում, ամենասիրածս գործը այս հողագործության մեջ այդ փոցխի հետ աշխատելն է, այնքան շատ եմ սիրում, մանավանդ տերև հավաքել եմ, որ սենց հավաքում ես ու ինքը խշում է, կամ ասենք ոտքի հետ տակ փշրվում է, խշխշում է, կամ ասենք հավաքելու ժամանակ մեկ էլ աչքդ ընկնում է, հազար գույնի վերջ էլի,
դուրս գալիս ա մի այլ կարգի մտածում եմ սկզբի համար կոնես բեռնաշորս հանեմ ու այն մյուսը հագնեմ, սա շատ էր հաստ, նույնիսկ սրանով էր շոգ, բայց թե գրիպի դեպքում մրսելը մի միայն վնաս կբերի ինձ, դրա համար էլ տակ հագնվեցի։ Ալեքս, ես գնում եմ դուս, դու գալիս ես, տերև հավաքելու փոքով։ Հե՞։ Դե արի ժիլետը թաքի, սրտիկ։ Հա։ Ջուր չկա։ Դե արի արա եթե կա։ Տերև հավաքենք դրանք ծառան։ Եսի չպակես, որ որհետև հենցնոր ջուրա եկեր։ Ջուրա եկեր։ Հա, ես այլու բաց կանենք հենցնան։ Հենցնոր կանենք։ Մա, բիտանումացի փոշի վերը, թե չէ։ Ես գնում եմ դուս կովե խմելու ու ինձ չխանգարես, հասկացանք իրը։ Բայց ու էլ լվացքի թեմա չլսեմ ես քեզանից։ Հասկացանք իրար։ Ես տարակները։ Չխոսած, վսյո։ Ես էլ կյոգում տերես վատ։ Մի հավաքի, կմնաս սոված։ Գնա։ Լեզու չատ երկար, լա մի ռոպ է։ Չէ։ Դե ուրեմը քեզ պահին ենց, ոնց պետքա։ Դան եք ես զար։ Այս լույսը վապսե փոխվեց։ Եսա կուխը։ Լույսը կարգավորեցի, որ լուսավորությունը ճիշտ լինի։ Սուրջ խմեմ ու մի հատ լավ տեղը տեղին սկսեմ տերև հավաքելը։ Դուրը փագի։ Ուղակի ծառը էջուղ էր նենքան շատ են, մտացում են հող տարակ մարելու ուտ խարեկը, որ չվնասեմ։ Ինչ ես ամ, այդ ուտելու է, հա, բախի ես տենց ամ։
Օրվա ամենամեղ մուհավես վախտնա։ Ոյ, շունչս կտրեմ ամի կպի։ Են մտադրությունից, որ հնարավոր անձրև կա, ուզում եմ այսօր պարտադիր խարույկանեմ, որ այսքանը հանկարծ նորից չխոնավանա։ Ու ինչքան սիրուն ա մեր ընկուզենու տերևները։ Դե կտրեց, որ մաքրվի էլ է, Ալեք ջան, ճիշտ արավ։ Այս որ նոր մտնում ենք մեր բակ, ըտեղ մի հատ տան մոտ փոքր ծառ կար, նկատած կլինեք։ Հարևանիս խնդրեցի, կտրեց, Ալեքսի վրա շատ ազդեց, որ այդ ծառը կտրվել է։ Բայց թե կտրելը պետք էր, տունը կպճացներ։ Սուրջը կխմես նոր։ Գնա փոցը գտի, կարաս գտնես, որ տերև քաշենք։ Գնա տես, որ տեղա։ Փող չկա։ Կա։ Չկա։ Ես խաչից ապոքվեր։ Այդ։ Բախի ես տուքը։ Լավ ես արել։ Բոքի։ Ինչ ասիր։ Ես ավ չեմ արել։ Բոքերը, բոքեցիք ծեցի աղբավանը։ Դե մյուս անգամ ինձ անիտ չուզես ել, տենց ոչ մի բան։ Ես կեզ հաստանում եմ, որ չեմ արնի։ Մամա, Նեղվեցիր, դե բասրանից հետո կմտացես ու նոր կասես։ Վսյո, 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 Ալեքս, գնա փոց խոպեր, կամ մի հատ անձեռոցիկ վեր, գնա տանից տեմ ջեբիտ չկա։ Մակտի։ Այդ դրա համար խոսալուց առաջ մտածում են Ալեքսը, որ մի հատ էլ չլացեմ։ Վսյո, փագի բերանը, տան մոտա, փագի բերանը, վսյո։ Գնա դե փոցը բերել, չեմ ասել։ Մտնեք էսը։ Այգը պատուհան է, մամա։ Որտեղ։ Ճարվը վետ։ Որտեղ։ Սելա։ Որտեղ տեսար։ Շուշա։ Հա, ճակ է լավը։ Ուրա։ Այդ ոնց ա ճակ է։ Դե, նա ճակ է։ Բաբա, հաջան, ես գնոզ եք ես պայտով։ Դե գնա բեր փոցխը։ Ուրա փոցխը։ Այ եմ դեղ դրաց։ Գնա ուշապիտ նայիք, թի բեր։ Ինչ լաղա դրսում, այս ծիտիկների ծլվլոցը։
Ես հանգստությունը ամեն ինչ արժե։ Մամա, դու բացատրես սովեր շուշակ ճարքը։ Ազիս չգիտեմ այդ ոնց։ Կարող է երեխեքն այդ ճարքը։ Ինչ երեխեք։ Այո։ Չգիտեմ այդ ոնց։ Կարող ես բաթ այդերս կարող։ Չէ։ Ես այդ ճարքը։ Դու էլ չէ, խելոք մնա։ Մամ։ Հա ջան։ Բայց ես կարող ես սակավը ոքես ցերքապարը։ Մտածեցիր նորաս։ Հիմա մտածացի։ Մտածեցիր։ Հիմա էլի ջղայնանա։ Չէ։ Դե ուրեմն։ Մամա, փոխը չկա։ Ուրեմն։ Վերջ։ Փոխը չկա։ Պրեստի մամս բախվամ բակի մաքրությունով։ Ահա։ Ժամը արդեն 6-ից։ Կեսա ու ես տերևները հավաքել եմ։ Բաբա։ Հիմա էլ ուզում եմ այդ ծափը։ Բարան։ Բարի, բարի, ոսու դա քանա։ Ես տարի մեծ առաջվա պրսի խալու իկնասա։ Հավա դու էկատ ավելաշատ է սիրումից։ Ուրեմը հանվող ուզա։ Շատ սիրերի։ Բեղավի։ Համտարի։ Իմ շատ սիրերի պաշարովների, ասում է բարդուս։ Բար, այվա, մեր ես կես սրանից հետո չեմ ճահարաշներ ուշայքում։ Իրակար է։ Բար, Արես է վերցրու։ Բաբա, ես վերցրու։ Համբերի։ Ես ավար են հերթով։ Ինչ է ասում քո Գիտեք, այս նայք, այս պատուհանին է, նայք ինչ այլ է, ճարտուրել է։ Ահա։
Ուրեմն այսքան տերերի միջից հավաքեցի այսքան ընկույս, ընթացքում այնտեղ մի տեղ կույտ էի ավել, որ հետո տոպրակները հավաքեցի, այն կոմ գնաց։ Ապա այն կոմ գնաց։ Նատոր ինձ այդ հարիչը։ Այդ մեզ նուկ ու արի։ Այդ մի այդ կոմ գնա։ Այդ կոմ գնա։ Այդ կոմ գնա այդ ծխի։ Չես լսեմ էի։ Ja, das ist das. Baba çorabı. Hadi çorabı. Baba etki çoru bela ki hektu bes. Baba, et taraftarı bir ara, kabere mi dağıtlar, et var çıkayak da bez. Ya, to ha. Yeser ulan pat. Ha, korktu gazmışsın. Ar.
Kes bakı maks bitti. Ay. Oma. Çara çiçi Alex'na. Yeşe vastikanda. Ben var arabotu simler böyle uttuma. Çiğ tu vira ya sirup. Ekki aku per posu çapçanas ne hastan. Asa ha. Çem havatım yes kes. Ha. Այ կոնսարն է դիրաշ։ Ես քեզ, այ, չեմ հավատում ավել։ Հավատում ես։ Այդ կյակով բերվոցով մեջ է ճանածնես։ Հանոք գրիս է։ Հա։ Հա։ Հաստա։ Հա, հաստա։ Դեն ստի կողքիս նայենք տենակ գրակը ոնց ավարը։ Մամա, թող կանդե մի դիմա կողքի չնստեն։ Չնստելու, փայտով ծխու եմ, անում որ չխեղտում ես։ Մինչև էդ ուրեմն Ֆեյսբուքով ինչ-որ թե բան ուղարկեցին ինձ, ուշադրությունս շեղվեց։ Մինչև այդ ուրեմն նախորոք ընկույզները հավաքեցին, իրավ տոպրակ հավաքեցի։ Հետո դե գիտեմ, որ եթե սկսեմ փոցխել, փոցխելու հետ էլ եմ հավաքելու ու այս քանը հավաքեցի։ Ինչ որ ալա իմ հետևորդներից, ինչ որը մի քիչ կոպիտ հնչեց երևի, թե Facebook-ով ինձ գտել է, SMS-ա գրում է, ինչքան հաճելի է ժողովուրդ։ Այս պահին բարև ձեզ, Անահիտ, ոնց եք։ Յոք, հաճելի ու լավ ես քեզ զգում, որ կում ես մարդկանց դուրեկան գործով ես ստաղվում, դե բնական ախոհանոցային էջս ավելի շատ են նայում, ավելի շատ են հետևում, ես Անահիտ Ալեքս էջի հետևորդները զուտ դրսից են։ Ալեքս, ես բան եմ քեզ ասել, արի կողքիս նստի կամ գնա տուն։ Տեղարի։ Այ բաբ ջան, մի հատ խր բաբ հրայից գրես ես։ Դու որ գաս նստես գրես։ Հրասա։ Ու մեր բաբա։ Ուղղակի ասեցի փայտը վերց դեպսել ցանը ծխում։ Չէ Ալեքս, ես չեմ ուզի քեզ այսօր լողացնեմ ծխից, դու ես կոմարի, դու դեռ չես լողացնել ու մի լողացնի։ Այդ ոնց ասի։ Ասում եմ մի լողացի որ այդ ոնց ասի։ Բաբա, կապ խելոք մտա։ Կապ ես փայտով ծխու եմ անում, կապ սաղված եմ, չես տնում։ Այ Ալեքս, տղա։ Տերևները բավականին շոտ էին, բայց լավ չոր էին, դրա համար վախեցավոր հանկարծ երեկոյան կողմենավորան ձրև կար, այսքանը նորից պետքա խոնավանաս, գոր, Ալեքս, գործս կրկնակի ու երակի անգամ բարթանար, դրա համար համ մի տեսակ ուզեցա դրսում նստեմ, համ էլ ընթացքում էլ մի գործ ծերի հետ, որ առաջ ընկնի, շատ լավ կլինի։ Վաղնել ուզում եմ, այսօր Ալեքսի հետ մենակ նկարչականով զբաղվեցինք, Ալեքս, ախրցած դիր Ալեքս, ուստ տեղարի, շուտ արա։ Շուտ արա, դու սարի տղից։ Մի խոսքով մեր մեջ ասաց ահագին էլ հոգնեցի, տեսախցի կսանջատեմ, հետո կհամպի։ Այդ ինչ կցեցիր, այդ կցացըդ բարի էլի ու վերկալ։ Այդ բան էր։
Դեկորացիոնս կար։ Բաներ։ Դրախ։ Արի գնա վեր կա։ Շուտ արա։ Սա ի՞նչ էր։ Կրակվարիչ։ Կրակվարիչ։ Դե շուտ արա։ Ես այդով կգնամ։ Արի արա։ Ապրես։ Այդպես ծառը տար ու վեր կանաս։ Ուրա։ Մի քիչ էլ առաջ գնա կտեսնես։ Ապրես։ Ինձ լսի, չպպզես է չար բարև, ատեղի ձրքը տար ու վերքը, ահա, ապրին կար, շնորակալություն։ Մի խոսքով, այս օրեր ունեցա այսպիսի խառը տնական օր, կարելի ասել, այսօրվա համար երևի թե սահմանափակ եմ այսքանով, ձեզ ասեմ բարի գիշեր, ընդեղ արդեն զարույկը բավականին փոքրացավ, տեսեք մի երկու տերև մնաց արդեն, ստեղ արի, ես անայել բարձի ու նոր հանգիստ գնամ կում։ Ալեքս։ Մամա, պայն դե ուսում սեն ծալեմ, որ սուղը չվարվում։ Դրա համաստեղ կա տերև, բայ իմ ծավաշ մի տերը չտեմ պոտվի, ստեղ է բալեմ, որ դրա սեն ծալեմ, պայտը մերքրերեմ, Ba, hata siyad yete paytka kana set bas. Çe, herika etkan. Bas